ընդունել հրապարական կայք ամանակարգը ու նոմինանտներն են առաջին ԱՄ-ը, մյուս ԱՄ-ը եւ Շամշան քոմը։ Եվ եթե մենք բացենք մեր գլխավոր մրցանակը, պետք է տեսնենք, որ մյուս ԱՄ-ն է գլխավոր մրցանակակիրը, այսպես կարծեմ, որ մյուս ԱՄ-ն ամենապոպուլյարն է եւ իր հաճախորդների դիտողությունների։ Շնորհակալություն մենք, շնորհակալություն, որ ներկայեք։ Սա ձեր մրցանակն է, հույս ունեմ ինքը պատրաստ դերերի գտնի ձեր կարիերա ձեր գրասենյակում ու ձեզ փոքր։ Նախ շնորհակալ եմ։ Հետաքրքիրն այն է, որ ես Նյուզեմի ամենանոր աշխատողն եմ, նոր եմ միացել թիմին։ Կարծում եմ, որ սա խորհրդանշական բնույթ է կրում իրականում։ Ձեզ շնորհակալ։ Երկրորդ ամբանակարգը գրքին գրատվական դաշտում է, այս մեկը որոշենք, որ պետք է լինի անգլերեն, որովհետև անգլերեն գեղեցիկ է հնչում։ The best Armenian watchdogs, երևի թեզ շատերը կիմանան այն գրատվականների, ովքեր զբաղվում են այդ գործունեությամբ։ Ամբանակարգում հավակնորդները եղել Ազատություն ԱՄ-ը, Հերք ԱՄ-ը և Ֆակտոր ԱՄ-ը, բայց որոշվեց և մշտադիտական արդյունքում պարզվեց, որ Հերք ԱՄ-ն է մեր The Best Armenian Watchdogs, ուսուցիչներն հետ երևի ներկայացրեցին ձերբերական մոդելը։ Դե, փոխանցելենք, իսկ մնացած ամանակարգի մասնակիցները նույնպես ունենալու են սերտիֆիկատներ, ու դա փոխանցենք։ Երրորդ ամանակարգը մեր մոտ կրկին գրատվական դաշտում է, ու ամանակարգը ամենազարգացող մեդիա ամանակարգն է։ Ամենազարգացող մեդիայի մասով մենք ընտրել ենք մշտադիտական արդյունքում 3 հավակնորդներ, թերթերը, Politico-ը և Mammon-ը։ Ու մշտադիտակումը կրկին ցույց տվեց, որ ամենազարգացողը այս պահին թերթերն է, խնդրեմ թերթերի ներկայացուցիչը ողջունել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մրցանակի համար, ոսենք ավելի մատչելի դրամատուրգություն դեր փոխանցել։ Ձեզ բարի դերակատար աշխատանք։ Ասենք քաղաքական գործիչները։ Քաղաքական գործիչները նույնպես ունեն իրենց հաղորդումները եւ քաղաքական գործիչները լուսաբանվում են լրատվական դաշտում։ Ամենակնարկվող քաղաքական գործիչ, ամենալուսաբանվող եւ քննարկվող քաղաքական գործիչ, ի սկզբանե ընտրել ենք մի քանի տեխնատուների՝ Ռոբերտ Քոչարյան, Արմեն Սարգսյան եւ Նիկոլ Փաշինյան։ Դե բնականաբար մշտադիտակումը ցույց տվեց, որ ամենահնարավոր և ամենալուսաբանվող քաղաքական գործիչը Նիկոլ Փաշինյանն է, չգիտեմ վարչապետի աշխատակազմից մարդ կա կամ ներկայացուցիչ կա, որը կստանա մրցանակը, չեմ էլ փոխանցելու եմ։ Ամենադրական քաղաքական գործիչը, որը այս ընթացքում լուսաբանվել է, կրկին 3 հոգի, Նարեկ Զորաբյան, Գագիկ Ծառուկյան և Արսեն Թորոսյան։ Մշտադիտակումը շատ բարդ էր ընթանում, որովհետև պարբերաբար փոփոխում էին ամանակարգի հաղթողները, բայց վերջնարդյունքում մեր ամբողջ պրոյեկտը գտնվածքով վերջնարդյունքում մշտադիտակումը բարդ դարձավ, որ ամենադրական քաղաքական գործիչը իր միջային փոփոխություններ աշխի արելով Նարեկ Զորաբյանն է, ընդ որ Նարեկ Զորաբյանի օգտական է դիտեմ, որ այստեղ է։ Մենք ոչինչ չենք ավելացել եւ ոչինչ չենք պակասեցրել, ուղղակի մեդիան ոնց գնահատել։ Տիկին Զորաբյանը խնդրած փոխանցել, ներողություն եմ խնդրում, որ այստեղ չէ, շատ հարգելի պատճառներով բացակայման։ Մրցանակը բարգավորեցնող է եւ Տիկին Զորաբյանը ամեն ինչ անելու է նույն ոգով շարունակելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ մրցանակաբաշխություն եւ ինչ քաղաքական գործիչների ամանակարգը, եթե չլինի ամենաստանդարտային քաղաքական գործիչ նոմինացիա։ Մենք տեսնում ենք, որ վերջին 1 տարում անընդհատ ելում են քաղաքական գործիչներ, ովքեր անընդհատ լրատվական դաշտի ուշադրության կենտրոնում են, եւ առանձնացվել են 3 քաղաքական գործիչը, ում մասին անընդհատ խոսում են ստանդարտային նյութերով՝ Հայկ Մարության, Արթուր Դանիելյան եւ Հայկ Սարգսյան։ Պատկերով Հայկ Սարգսյանը փոթեր քաղաքապետարի աշխատակից Հայկ Սարգսյանի հետ, եւ Հայկ Սարգսյանը պատկերավոր,
ու հաշվառելով բոլոր մեդիա ռեսուրսների գերվածները, նույնիսկ տարբեր հասարակական հնչեղություն ունեցող ընկերները, Facebook-յան և այլ սոցիալական հարթակներում գործունեությունը, մարդկանց և հասարակության արտագաղթները, Հայկ Սարգսյանը դարձել է ամենասկանդալային քաղաքական գործիչը։ Հայկ Սարգսյանի ներկայացուցիչ, չունենք, փոխանցենք։ Դե, ազգային ժողովում։ Ուրեմն, մենք ունենք նաև չենք կարող ճանաչել Facebook սոցիալական ցանցում դիլոգ իրավիճակի, վերջերը շատ է խոսվում fake-երի մասին, fake-երը այս արեցին, fake-երը այն արեցին, ու ընտրել ենք 3 fake, ովքեր ամենապոպուլյարն են Հայաստանում։ Ուրեմն նոմինանտները էին Ռոբերտ Ավագյանը, գլուխը կորցրած լրագրողը և Անկախ Հայաստանը։ Անկախ Հայաստանի հույս ունեմ բոլորս գոնե Facebook-յան հարթակում մեկ անգամ տեսնեք։ Դենքով ճանաչում եք։ Ու ամենասկանդալային և ամենաֆեյք ճանաչվել է Անկախ Հայաստանը։ Նրա գրառումները տեղ են գտնում լրատվական դաշտերում ու քննարկվում են, ու դրա մաս Անկախ Հայաստանը այս պահին ամենա famous fake-ն է։ Ո՞վ է դեմքով ճանաչում։ Ես չեմ ասում fake-ը։ Լավ, դե լրատվության անբաժան մասը նաև ֆոտոն է դրել։ Կան ֆոտոգրաֆներ, լուսանկարիչներ, ովքեր անընդհատական աշխատանքի մեջ են, շարժվելու մեջ են, նկարում են ու մեզ են փոխանցում վիզուալ այն ամեն ինչ, ինչ մենք կարծում ենք լրատվականներում և տեսանելի են տեսնում արդեն նաև նկարների տեսքով։ Ամենաճանաչված լուսանկարիչներից, եթե հայկական իրականության մեջ, այստեղ գտնվում են Արթուր Եսայանցը, Գևոր Խազարյանը, հրավիրված է նաև Լիլիան Գալստյանը, չգիտեմ Լիլիան ինչ եմ տեսնում, տարբեր ձևերով տեսել ենք իրենց լուսանկարները քաղաքական գործիչների սպորտային